Պարոն Կարապետյան, Տիրանայում տեղի ունեցած Փաշինյանի, Ալիևի եւ Էրդողանի, այսպես կարճատև հանդիպումները ինչ արդյունավետություն ունեցան։ Սա առանձնապես մեզ համար արդյունավետություն չկար, երեք չի։ Բացի դրանից էլ, որ ասում եմ, բոլորը նայել են կադրերը չեն չա կատարում, ոնց է այդ հարաբերությունները ոնց են էլի, զուտ մարդու հետ նույնիսկ, ասենք, բայց ինքն ոչ միայն ինքն Իրանա ներկայացնում, այլ ազգն է ներկայացնում, հիմա համար տարբերություն չկա, ով մեր ազգը ներկայացնում, ինքը պետք է լինի բարձրության վրա։ Հիմա ասենք Ադրբեջանում մարդկանց դատում են, իրանք մեզ են դատում։ Հիմա ինքը գնում այնտեղ գլուխ է խոնարհում, մենք ենք գլուխ խոնարհում, մեզ չեն հարվում, հասկանում եք, էս է, ոչ մի այսպես ռուսի ասած պարարիվ չկա, նույնիսկ իրանց օրակարգում պարարիվ չկա, հասկանում եք, չի որովհետև ասում դրան էլ չեն արժանի։ Այսինքն ստացվում է ամբողջ մեր ազգը դրան էլ արժանի չի։ Ինչի արժանի չի, որովհետև մենք մեզ համար չենք պայքարում, սա խնդիր է։ Մենք մեր ազգը պետք է մենք մեզ հարգենք ու այդ հարգանքի համար էլ պատրաստ լինենք ամեն ինչի համար, որ աշխարհը մեզ հարգի, մեզ հետ հաշվի նստի, մենք սուբյեկտ լինենք աշխարհի թե ասում եմ դիվանագիտության մեջ, թե օրենքների մեջ եւ այլն։ Էսա։ Տիրանայում է դա կատարվել, որ հակառակը էլի, ասենք, բարձ երևում է, որ մեզ ոնց ասում եմ, մարդի տեղ չեն դնում, էսա։ ԵՄ ներկայացուցիչ Կայա Կալասը հայտարարեց, որ Երևանն ու Բաքուն մոտ են խաղաղության համաձայնագրի ստորագրմանը։ Դուք նույնպես ունեք այդ տպավորությունը։ Չէ։ Նախ սկի պայմանագիր էլ չի, արդեն ասում են բան համաձայնագիր, ասենք ինչ-որ բան համաձայնացված է, բայց այդ մեկ երկրորդն էլ որ ասում եմ ոնց ասեմ, այսինքն մարդիկ սկի չեն էլ ուզում մեր հետ այդ համաձայնագիրն էլ ստորագրեն, ինչի որովհետև ասում եմ ինչ ուզում են ստանում են, ոնց ուզում են անում են, այդ մեկ երկրորդն էլ են, որ ասում եմ, խոսալով չի էլի, եթե լուրջ ուզում են աջակցեն կամ լուրջ ինչ-որ գործողություն են անում, դա գետնի վրա էլ է այդ գործողությունը պտուղ բերում, հասկանում եք, հիմա այդ գետնի վրա այդ պտուղները չկա, մենակ խոսակցություն է։ Ես նկատի ունեմ ոչ միայն էլի, ասենք, այդ մեր խոսելը Ադրբեջանի հետ, այլ աշխարհի վերաբերմունքը մեզ ու աշխարհը կոնկրետ ինչ անում, որ մենք կարողանանք այդ համաձայնագրի թեկուզ կողմ լինենք լիարժեք։ Այսինքն ասվածային չուզում եք արեք, Սիպա զալեկներս մի տարեք, ասում եմ գլուխ չունենք ձեր հետ գլուխ դնելու։ Հիմա անում ես կամ չես անում, դու գիտես, բայց մենք քեզ ոչինչով չենք օգնել։ Ինչի որովհետև սուբյեկտ չես։ Էսա։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ հայտարարում է, որ Զանգեզուրի միջանցքի նախագիծ գոյություն չունի։ Դե ոնց գոյություն չունի, որ սա աշխարհով մարդիկ խոսում են։ Ոնց գոյություն չունի։ Ալիևը խոսում է, Էրդողանը խոսում է, մերոնք խոսում են։ Նույն ինքն էլ է, չէ, որ ասում է արդեն խոսում է դրա մասին։ Հենց այնց է խոսում։ Նշանակական ինչ-որ բան կար, չէ։ Պարսկաստանը խոսում է, Ռուսաստանը խոսում է։ Այդ ոնց է բոլորը խոսում է, բայց նման բան չկա, այդպես ոնց կարող է լինի։ Օծից են ինչ-որ այդ թեման հանել, ինչ են արել։ Բան խոսակցությունը որ ասում է Ալիև պարս խոսում է։ Սա Ադրբեջանը խոսում է, ոնց չեն խոսել։ Ոնց չկա էլի։ Կարող է փաստաթուղթ չկա օրինակ ստորագրած, այդ ուրիշ խնդիր է, բայց որ խնդիրը կա, այդ որ ասում է ակնհայտ է։
Հեսա։ Ռուսաստանի դեսպան Կոպիրկինը նամակ է գրել մեր պաշտպանության նախարարին կապված Արծրուն Հովհաննիսյանի հայրենական պատերազմի վերաբերյալ պնդումների հետ, անվանելով դա սրբապղծություն։ Դուք կիսում եք դեսպանի այդ գնահատականները եւ արդյոք չեք համարում, որ նա որոշակիորեն այդ կերպ միջամտում է մեր գործերին, գուցե մեր կադրային քաղաքականությանը։ Գիտեք, ես չգիտեմ Կոպիրկինը ինչ է ասել, բայց իմ միտքը, ասենք, նույն Արծունն էլ չեմ լսել, ուղղակի բան մտել եմ, ինտերնետ նայել եմ, ինչ-որ Լրատվական հոսքերից մի խոսք։ մոտորապես գիտեմ ինչ է կատարվել, բայց ասեմ, որ նախ, ասենք, եթե ես ընդհանրապես ոչ մի բանի տեղյակ չլինեմ, եթե Գերմանիան թուրքերի հետ, եթե ինչ-որ նույնիսկ բան կարող է եղել, օրինակ եմ ասում, եթե Գերմանիան թուրքերի հետ պայմանագիրը, բանա պայմանավորվել, այսինքն պետք է լիներ այդ պայմանավորվածության։ Այդ նշանակում է, որ Թուրքիան մեզ համար լավ բան չի անի, այդ մեկ։ Երկրորդը մենակ Ղարաբաղից 22,000 մարդ է զոհվել այդ պատերազմին լղիմից։ Ամբողջ հայ ազգը, ասենք, մոտորապես իմ բաներով 350,000-ից ավել մարդ է զոհվել այդ պատերազմին, հա։ Այսինքն մենք ավելի շատ զոհ ենք տվել, քան ամերիկացիք։ Հասկանում եք։ Փաստաթիվ է, չես կարող շրջանցել։ Իսկ այդ հիմնական այդ զոհերը եղել են հենց սովետը պաշտպանելու համար։ Եթե մենակ մեր փոքր ազգը այդքան զոհ է տվել, ոնց կարող է պատահի, որ ասում այդ հաղթանակը սովետը չի տարել, էլ էսենց ասեմ։ Սովետը հա օգնել են, հասկանալի է, բայց մենք ենք մեր կյանքերով այդ որևէ մի հատ հարուստի ասեք գնա զոհվի, փոք թողեք գնա զոհվի, ինչ ասես կտա, բայց չի գնա զոհվի, չէ։ Դες էլ նույն բանն է, որ ասում լենդ-լիզ եղել է գիտենք, որ ասում շոր բաներ, բայց դե լավ սենց ասենք, Եվրոպան վերցրեց, չէ, բանը, Հիտլերը։ Քանի երկիր իր բանն էին, սայուզնիկ էին, մնացածը վերցրել է։ Եթե տենց լավ կրվող էին, դիմանային։ Այսինքն սովետը դիմացել է, չէ, որ իրանք կարողացել են տակից դուրս գան։ Էլեմենտար լոգիկա եմ ասում, էլի, ես ինչ, պատկերացնենք ոչ մի բանից խաբար չենք, այս տվյալները ունենք, լենդ-լիզ կա, գիտենք, ինչ են խոսացել, էդ էլ մի կողմ դնենք, լեկցիա ելնեմ, էլի, ես ուղղակի ուզում եմ, ասենք, մարդ մտածի, լոգիկայով մտածի, մենակ մեր ազգը ավելի շատ զոհ է տվել, քան ամերիկացիք։ Զոհերի քանակի առումով կարծես չեն հերքում, այլ խոսքը այստեղ նպատակահարմարության։ Հիմա նպատակահարմարությունը սենց է, նպատակահարմարությունից որ խոսանք, պետք է գնանք առաջի համաշխարանից սկսենք։ Ինչի մենք մտանք բոլշևիկների տակ։ Ինչի միջև այսօր մեր բոլշևիկներին չեն քննել, ով ինչ է արել, հա։ Ասենք եւ այլն։ Ես փաստերից եմ խոսում։ Երկրորդ համաշխարհայինի ինչ է արել, ոնց է եղել, ինչ են արել ու ասենք որ բան չանենք, շատ գլուխ բան չանենք, որ ասում փաստերից։ Իմ հայրը կռվել է, հասկանում եք։ Ու ինքը այնպես չի որ չոր քաղաքական բաներ մտածում, ես ինչ լավ է, վատ է, բան է։ Մարդը կռվել է հայրենիքի համար։ Իմ քերին բանից ասում Բերլինից հետո Բերլինի գրավմանը մասնակցել է։ Ուղիղ բերել են Էջմիածին իրանց դիվիզիան։ Հա։ Էդ էլ է փաստեր, չէ՞, ուզում եմ ասեմ մեր
մեր ժողովուրդը, մեր ազգը պետք է կարողանա փաստեր իրար կողք դնի համեմատի։ Հիմա որ ասում եմ, բա եթե այդ փաստերը կախի չեն տպում։ Այս հայտարարությունների նպատակը որն է։ Եվ արդյոք սա ինքնագործունեություն է, թե ավելի բարձր մակարդակներից են։ Ինքնագործունեություն ունի։ Այսինքն արծունը, որ ասում էր, հեսա բան ենք անում, 20 թվին հակահարձակ եւ այլն հեսա ասենց ենք ջարդում, նենց են ջարդում, դա ինքնագործունեություն է։ Չէ, ով ինչ խոսում է, պետք է բան ես չանում, քննում ես միջև այդ ինքը ինչ ա արել։ Հիմա մարդը ասում էր, հեսա մենք Բաքուն վերցնում ենք, ասենց ասեն։ Բայց պարզվեց տենց չի։ Այսինքն ինքը հենց իրանից է ասել այդքանը։ Չէ, ասել է, չէ։ Ինքը սպիկեր է, այսինքն այդ իշխանության մտքերի արտահայտողն է բերանով։ Իսկ նպատակը որն է։ Նպատակը այն է, որ չգիտեմ, որ ասում ինչի մասում չգիտեմ, որովհետև լոգիկայի մոտ չի։ Հիմա ոչ Ռուսաստանի հետ են լավ, ոչ Ամերիկայի հետ են լավ, ոչ բաների հետ ենք լավ, Եվրամիության հետ ենք լավ, հասկանում եք, ինչի որովհետև ստից ընդեղ ենք վազում, ընդեղից ընդեղ ենք վազում։ Դա կոմպլիմենտարություն չի, դա վազվզել է, տարբերությունը սա է, կոմպլիմենտարությունը լրիվ ուրիշ բան է, հիմա մենք վազվզում ենք։ Ստեղ ենք վազում, ստեղ ենք փչացնում, ընդեղ ենք վազում, ընդեղ ենք փչացնում, ասենք կոնկրետ, որ ասում բան չկա, լոգիկա չկա այդ ամեն ինչի մեջ, ուր ենք գնում, ասենք գիտակցված, ինչ ենք ուզում, ստրատեգիա չունենք, հասկանում եք, այս է խնդիրը, այդ արծունին ասածն էլ է այդ վազել աստեղ ընդեղ, սա, ազգը պետք է ստրատեգիա ունի, պետությունը պետք է ստրատեգիա ունենա ու դրանով շարժվի, այդ ստրատեգիայի մեջ կարող ես տարբեր քայլեր անես, բայց ոչ են քայլերը, որ իսկ քայլերը գնում են նրան, որ ասում է Ադրբեջանը ինչ ասում է, մենք անում ենք եւ վերջ։ Ու հասկանալի չի, հիմա մենք Ադրբեջանի մաս ենք, թե բան ենք, թե անկախ պետություն ենք։ Դա էլ արդեն պարզ չի։ Այս վազվզելու հաշվին։